Շանհայում մեկնարկած Expo 2010 համաշխարհային ցուցահանդեսի մասնակից 192 երկրների շարքում Հայաստանի տաղավարը տեղակայված է Եվրոպական Միացյալ Տաղավարների տարածքում։ 500 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով տաղավարում զետեղված «Միտք և ժամանակ» խորագրով ցուցասրահով Հայաստանն աշխարհին ներկայացնում է ազգային քաղաքաշինական մտքի ներդրումը, մարդու կենսական քաղաքակիրթ տարածության ձևավորման մեջ և քննարկմանը ներկայացնում առաջարկ մարդկության պատմության մեջ առաջին անգամ համատեղ ուժերով Արարատ լեռան փեշին կառուցել գեոպոլիտ աշխարհի քաղաք, որի վրա ժամանակը չի կարող իշխել։ Հայկական ցուցասրահը մի քանի հիմնական բաղադրիչներ ունի։ Առաջինը կենտրոնականը գեոպոլիսի թափանցիկ մակետն է, որի գլխավոր հատակագծի սխեման կենաց ծառի տեսքով նախատեսում է ինչպես ազգային թաղամասերի հայկական, ռուսական, ֆրանսիական, չինական, ամերիկյան, հնդկական ստեղծում, այնպես էլ հասարակական տարածքների ստեղծում, երաժշտության, ժամանակի հրապարակ եւ այլն։ Ազգային թաղամասերը կազմված են 5-ից 7 մոդուլային համալիրներից, կատարված յուրաքանչյուր ազգին բնորոշ ճարտարապետական ոճով։ Ցուցասրահի երկրորդ բաղադրիչը ազգերի կլոր սեղանը տեղադրված է մակետի շրջակցով։ Դրա վրա շրջանով մեկ տեղադրված են ակտիվ մոնիտորներ քաղաք վիրտուալ մուտքի համար։ Ցուցահանդեսի այցելուները կարող են մուտք գործել քաղաքի կենտրոնական էլեկտրոնային կայք և իրենց ցանկությունները թողնել վիրտուալ աշխարհի մատյանում։ Այստեղ կարելի է տեսնել նաև քաղաքի վիրտուալ երաչափ 3D մակետը համապատասխան տաղավարում, որը Շանհայ օնլայն համակարգում ընտրել է Հայաստանը։ Օնլայն համակարգը համաշխարհային ցուցահանդեսների պատմության մեջ առաջին անգամ ամենալայն տարածումը կգտնի հենց Շանհայ Expo 2010-ի շրջանակներում, և Հայաստանն այն սակավաթիվ երկրներից է, որը հաջողությամբ իրականացրել է տվյալ համակարգի ամենաբարդ նախագծերից մեկը։ Ցուցասրահի երրորդ բաղադրիչը շրջագծով տեղադրված հայկական խաչքարերին ոչանմանեցված պատերի սալաքարերն են։ Հատուկ պատրաստված լուսավորված որմնախորշերում տեղադրված են բազմաթիվ հայկական հուշարձանների և ճարտարապետական կառույցների պատկերները, սկսած հին ժամանակներից մինչև մեր օրերը։ Չորրորդ բաղադրիչը կիսաշրջան ճակատային համապատկերի պատն է, Արարատ լեռան պատկերով։ Հենց Արարատի համապատկերի ֆոնին էլ ցուցադրվում է գեոպոլիսի մակետը։ Այցելուները կարող են ձեռք բերել տարբեր ապրանքներ, համտեսել հայկական հողի բարիկները հենց տաղավարի մուտքի մոտ կոմերցիոն հատվածում։ Շանհայ Expo 2010-ին մասնակցությունը հնարավորություն կընձեռնի ներկայացնելու պետության հայացքները, տեղը համաշխարհային ինտեգրման համակարգում, մշակույթը, պատմությունը, քաղաքաշինական և կրոնական ավանդույթները, տնտեսական ու մտավոր ներուժը, ինչպես նաև կստեղծի գործարար կապեր, կցուցադրի հայկական մրցունակարտադրանքն ու հայկական արտադրանքի նոր շուկաներ կբացահայտի։ Ցուցահանդեսի ընթացքում Հայաստանի տաղավարում տեղի կունենան բազմաթիվ միջոցառումներ, մասնավորապես ոսկի և մետաքսի այցելուները կտեղեկանան Հայաստանի ու Չինաստանի միջև եղած հնագույն առևտրային կապերի մասին, կծանոթանան հայ ոսկերիշների վարպետության հետ։ Հայաստանի ազգային օրվա տոնակատարությունը նախորդնշված է սեպտեմբերի 21-ին։ Այդ օրը կներկայացվի հայկական մշակույթը, կկայանան բազմաթիվ մշակութային իրադարձություններ, ցուցահանդեսներ, բեմականացումներ, այլ միջոցառումներ։ Ազգային օրվա շրջանակներում նախատեսվում է Հայաստանի պաշտոնական պատվիրակության այցը Շանհայ Expo 2010։